Մութը մտի մեր զորեղը կարծես, բայց ինքնախապ է ցնորքի նման, ուժն է սպառվում երերող չարի, շուտով լույսն է այս աշխարհ գալու, վերջին կիքերը ջանքերը դրած, խավարի եկող օդի իշխանն է արդ փրփուր թքում, սարսափն ու ահը պատել է նրան, իրեն հաղթողն է արդ երկիր գալու, և անլուր մարդի հանկարծ արթնացան, հայացքները երկինք բարձրացան, նրանք շատ մութ էին, մտքերով խավար, բոլորը մեկտեղ չարից գերեվար, սասանվել է երկիրը համայն, երկու ուժեր են բախվում արդ իրար, մեկը խավարի չարիքն է բերում, մյուս նաղոտքը արտերն ուղղված, այսինք պայքար է, մեռածն է հառնում, մեռածն արթնացած աղոտք է անում Հիսուս դավանում, ամբողջ աշխարհն է արդ ալեկոծվել, Աստծո խոսքն է եթեր բարձրացել, ով դու բանսարկու, Հիսուսը խաչի վրա քեզ հաղթեց, բանակը Աստծո ուժը ճլատեց, քո ծրագիրը էլի տապալվեց, Աստծո խոսքը աշխարհը տիրեց, թե դու խորհում ես սարսափ տարածել, Տերը բացահայտ իր լուր աշխարհի, մարդկանց փրկության դռներ է բացել, դու կյանք չես տալիս, կյանք ես վերցնում, չարիքով լցվածով ոչնչություն, սակայն կյանքն է կյանք տալիս մարդուն, կյանք տվող Աստծուն ամեն ծրածունք փառքեր է տալիս Տեր է դավանում, իմացիր ոսող, որ երերում է աթոռդ անզոր, հիմքդ խարխուլ է իր վաղեմությամբ, դու չես ունենա անուն հրճակվող, գործելով չարի քո նախանձությամբ, փառք ես արարիր, փառք ես հզոր Տեր, թագավորների թագավոր արքա, դու զորեղներից էլ զորավոր ես, քանզի դու Տեր ես, եղել ես ու կաս, ամեն մի հոգի, ամեն թագավոր, մահկանացու է այս երկրի վրա, շարժվողներն են արդ ունայնություն, սակայն ով դու Տեր ի հավիտենից, եղել ես ու կաս, ու միշտ կմնաս, որպես տիրակալ և ամենակալ, անշարժ թագավոր, հավիտյանս հավիտենից, ամեն։